Ողջույն թանկագիններս, բարի գալուստ արևի խոհանոց, եկեք այսօր միասին պատրաստենք շատ համեղ, փքուն, ծակոտկեն ալադիներ, անսպասելի հյուրեր ունեք և չգիտեք ինչ մատուցել սուրճի հետ, ես կօգնեմ ձեզ այդ հարցում, եկեք միասին պատրաստենք։ Ինչ է հարկավոր մեզ այս համեղ բաղադրատոմսի համար, մեզ հարկավոր է 2 ձու, 400 գրամ մածուն, 130 գրամ շաքարավազ, մի պտղունց, 1 թեյ գթալ վանիլային շաքար, 1 թեյ գթալ սոդա, 100 մլ ջուր և իհարկե ալյուր, պետք է ստանանք թթվասերի պնդության խմոր, դե ինչ անցնենք գործի, սկսենք պատրաստել։ Ամանի մեջ լցնում ենք 2 ձուն, շաքարավազը, մի պտղունց աղը և վանիլային շաքարը։ Այս ամենը լավ հարում ենք։ Ձուն և շաքարավազը մի փոքր հարելուց հետո ավելացնում ենք մածունը։ Այս ամենը նորից խառնում ենք։ Ավելացնում ենք նաև ջուրը և կրկին խառնում ենք։ Մի փոքր խառնելուց հետո ավելացնում ենք արդեն ալյուրը։ Ավելացնում ենք նաև սոդան և ալյուրը։ Ընդհանուր խմորին ավելացրեցի ուղիղ 400 գրամ ալյուր։ Ահա թանկագիններս, մեր խմորը արդեն պատրաստ է։ Տեսեք, ոչ շատ ջրիկ, ոչ շատ պինդ խմոր ենք ստանում։ Կարծես բիսկվիտային խմոր լինի։ Կթողնենք հենց խոհանոցային սեղանին, հենց այսպես 5 րոպե հանգստանա, մինչ այդ մենք տապակը կդնենք գազօջախի, որ տաքանա։ Տապակը դնում ենք գազօջախին և մի փոքր ձեթ ենք լցնում, շատ չենք լցնում ձեթը։ Եվ թողնում ենք, որ տապակը լավ տաքանա։ Խմորը լցնում ենք հրուշակեղենի համար նախատեսված տոպրակի մեջ և արդեն ձևավորում ենք ալադիները։ Ծածկում ենք բերանը և թողնում ենք, որ թխվի։ Տեսեք, թե որքան լավ է ստացվում թանկագիններս, ծակոտկեն, գեղեցիկ, կկարմրի և կշրջենք, երկու կողմից հարկավոր է լավ կարմրացնել։
Ահա թանկագիններս, մեր համբեղության վերջնական տեսքը ստացվում է փափուկ, համեղ, ծակոտկեն, դուք էլ պատրաստեք եւ վայելեք, եթե անսպասելի հյուրեր ունեք եւ չգիտեք ինչ պատրաստել, այս բաղադրատոմսը հենց ձեզ համար է։ Հուսով եմ ձեզ դուր եկավ, ցտեսություն, կհանդիպենք հաջորդ տեսանյութում։